Գյումրու Աջեմյանական բեմում Մետրո թատրոն ստուդիան ներկայացրեց ապրեցնող երկխոսություն բեմական կոմպոզիցիան։ Ըստ Արցախյան 44-օրյա պատերազմում անմահացած զինծառայող Վարդան Ամալյանի ստեղծագործությունների։ Վարդան Ամալյանը երկահան Դավիթ Ամալյանի որդին է, որի անունը հայրը դրել է ի հիշատակ Վարդան Դուշմանի։ Այս կոմպոզիցիան ցենց ագեցած ամալյանական, հա, Վարդանի պատմվածքներն են, այսինքն բառը խոսքը Վարդանին է, մեղեդին Դավիթ Ամալյանին է։ Երիտասարդ ռեժիսոր Էդգար Մերաբյանն ասում է, որ ներկայացման փորձել է ցույց տալ իր Վարդանին այնպես, ինչպես ինքն է ճանաչել նրան։ Խնդիր կար հայացքը ոչ թե երկրային կյանքին ուղղելու, այլ մեկ այլ տեսանկյունից նայելու։ Այնպես ասես, այդ տղաները կան, պարզապես մաս են կազմում ուրիշ գոյության։ Ներկայացումը դիտելիս չիմացողին կթվա, թե հեղինակը մի ամբողջ կյանք դամենը 11 տարեկանում։ Կեզանից ասաց բոլոր լյուրավոր այս բարիքներից, թող որ մեծանա ամենազորիտ, անտահարվի քշված, հարածված, չարյած բանսարգուն, կոչ են մարդկերիս մուրակները ոչ, վարմերը խզմեն, որ գայտները լինեն ցարուսիր, կտրատվեն, քանդվեն, կապանք ու շղթա, վիրը վերանա, վնասվան, վի, պարսվեն, չքանա, պատմ։ Կերպարը հենց Վարդանն ենք առաջին դեպքով պատմում, իր մտորումներն են ֆիլիսոփայական։ Այս մտքերը կյանքի շուրջ, մահվան շուրջ ու զարմանալի կապ կա երկնային կյանքի հետ բոլոր պատմվածքներում, այսինքն որ երկրային կյանքը մեր վերջը չի, հա, այս ֆիզիկական աշխարհը մեր կյանքի իմաստը չի, սա ընդամենը միջոց է, որի մեջ մենք ապրում ենք ու հետո պիտի մեր հոգին ճախրի։ Ու պատմվածքներում որևէ բառ չենք փոխել, խնդիրը պատմվածքները ներկայացնելն է, այսպես ասած, պատմվածքները չեն բեմադրվել, դրանք պարզապես հնչում են բեմից, հա, ու մեր գլխավոր խնդիրը այդ պատմվածքները ներկայացնել հանդիսատեսի լայն շրջաններին, որովհետև իրենք ուպատահական չի նաև բեռնագիրը, էլի ապրեցնող երկխոսություն, որովհետև պատմվածքներում հաստատ է պատմվածքներից որևէ մեկում ամեն մեկս կգտնենք մի ֆրազ, որը մեզ ապրեցնում է, որը մեզ ուժ է տալիս ոտքի կանգնելու, պայքարելու, չհուսահատվելու։ Հիմա այս պահին ժամանակն է մեր հարաբերությունները շտկել Աստծո հետ, մենք մոռացել ենք այդ թեման, էլի, իսկ մեր հարաբերությունները Աստծո հետ շտկելը սկսվում է մարդ-մարդ հարաբերությունից, նկատում ենք մենք իրար, ինչ ենք զգում իրար հանդեպ, այս պատերազմից հետո չարացանք, թե ավելի փոխվեցինք դեպի բարին։ Հրաշք եմ ուզում, որից աշխարը դարձյալ կփոխվի, լավը չի դառնա, դա հաստատ գիտեմ, չէ որ ստեղծել ես նրան կատարյա։ Դահլիճում քար լռություն է, խոսքերը բացակայում են, միայն դուռ հառաչ ու մտորումներով լի հայացքներ, փառք մեր հերոսներին։ Լուսինե Պողոսյան, Արագ Յուրեղյան, այսօր։